Այ մերժվածների կուտոկներ, ինչ եք խառնվել իրար, ինչ եք ուզում էս ազգից։ Ռադներդ քաշեք, մենք ձեզանից պրծնենք, դուք մեզանից, ինչ եք կնգել մեյդան, արա։ Իրանց ձևով ա, բարգավաճ ա, հանրապետական, այս չգիտեմ, Հայաստան դաշինքը ինչ զիբիլ ա, ով ուզում եք եղեք, իմ համար կոնկրետ տարբերություն չկա, սաղդ էլ նույնն եք, թալանչիներ, պետություն զավթողներ, միութենական պետության ֆաներ, դուք ազգային մտածելակերպ չունեք։ Այսօրվա դրությամբ էլ եկել եք, տարբեր ձևով ագիտացիաներ եք փորձում անեք, որ ժողովուրդը ձեզ, ժողովուրդը ձեզ չտի ընտրի, ժողովուրդը ձեզ լավ ա ճանաչում, որ դուք թալանչի, մարդասպան, խաբեբաների կուտոկ եք, պլյուս մերժվածների կուտոկ, լա ինչ ընտիր անուն ունեք, է։ Չեք ջոկում, որ այդ ձեր վախ հասնելը, այդ ձեր հավայի խոսալը էլ չի անցնում։ Դուք այլևս իշխանություն Հայաստանի Հանրապետությունում չունեք 18 թվականից հետո։ Ինչ ուզում եք արեք։ 2018 թվականից Նիկոլ Փաշինյանն ա, որ օր ու գիշեր էս պետության մասին մտածում ա։ Լեռնային Ղարաբաղի համար այդքան արած ոչ մեկը չունի, ոչ Ռոբերտ Քոչարյանը, ոչ Սերժ Սարգսյանը, պաշտոնապես հայտարարում եմ։ Դուք մենակ թալանել եք, հերոսների ձեռից խլել եք ու ձեր անունն եք դրել այդ հերոսի տեղը, բայց տենց բան չկա, մենք լավ գիտենք հերոսը ով ա, ով ա դասալիքը, տո ձեզանից մեծ դասալիք չկա այս աշխարհում։ Դուք հունիսի 7-ին անհիշատակ հեռանալու եք Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտից, այ քաղաքական դիակներ, այ ուրիշի դժբախտության վրա ձեր միլիարդները կառուցածներ, այ ջեպկիրներ, այ պետության արունը ծծողներ, ռադներդ եք քաշելու դուք, ռադներդ։ Ձեզանից ընդամենը մի բան ա հիշվելու, այն որ ասելու ենք, արա հիշում եք էս սրան կամ նրան, ու վատ ձևով ենք հիշելու ձեզ։ Չփորձեք ձեր սխալները փաթաթել Նիկոլ Փաշինյանի վզին։ Ձեզանից մեծ սխալականներ այս աշխարհում չկա։ Պարոն Փաշինյանն էլ ունի իր սխալները, ոչ մեկ բան չի ասում, բայց այս մարդը, ի տարբերություն ձեզ, պայքարել ա, փորձել ա ու այսօրվա դրությամբ հզոր պետություն ա կառուցում։ Քանի հատ դպրոց ա կառուցել Ռոբերտ Քոչարյանը, քանի հատ դպրոց ա կառուցել Սերժ Սարգսյանը, հեն։ Խոսացեք, հո մենակ էս շեշ դուս տալով չի, հերիք ա էլի արդեն։ Բյուջեում փող չկա, բյուջեում փող չկա, բյուջեում փող կար։ Պրոստը, ախպեր ջան, Դուբայում տուն ա տեսել, ուզեցել ա առնի, Իսպանիա տուն ա տեսել, ուզեցել ա առնի, կղզի ա տեսել, ուզեցել ա առնի, Պրադո ա տեսել, ուզեցել ա առնի։ Թե չէ բյուջեում փող եղել ա։ Սիրելի հայրենակիցներ, թերևս այսքանը։ Կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցենք մենք, կեցցե քաղաքացիական պայմանագիրը և Նիկոլ վարչապետ։